Ֆրանսիացի ռազմական գործիչ Նապոլեոն Բոնապարտին ժամանակի գեղանկարիչները շատ հաճախ պատկերում էին ճերմակ ձիով։ Ինչու՞։ Որքան էլ որ զարմանալի է, բայց ոչ այն պատճառով, որ նա հաճախ էր շրջում ձիով, այլ ընդհակառակը։ Հզոր առաջնորդն ունեցել է հիպոֆոբիա, վախ ձիերից, հատկապես ճերմակ ձիերից։ Ողջույն։ Այսօր խոսելու ենք աներևույթ և միևնույն ժամանակ խիստ երևութական զգացումի վախի մասին։ Ինչ է վախը, որոնք են վախի պատճառները և ինչպես հաղթահարել դրանք։ Վախն այնպիսի զգացում է, որով օժտված է աշխարհում ցանկացած մարդ, եթե նույնիսկ նա այդ մասին չի գիտակցում։ Այն գոյություն ունի յուրաքանչյուր մարդու ենթագիտակցության մեջ և ստանձնում է ուղեղին, ապա ողջ օրգանիզմին ազդակ փոխանցելու գործառույթը, որպեսզի շատ կարճ ժամանակահատվածում մարմինը կենտրոնացնի պաշտպանության համար նախատեսված սեփական ուժերը։ Վախերը իրանք, այսպես ասենք, բաժանում են երկու տեսակի բնական վախեր, որոնք նաև ինքնապաշտպանական բնազդիտեր են խաղում և նևրոզիկ վախեր, այսինքն մտքերի արդյունքում, մտածական պրոցեսների արդյունքում առաջացող։ Ինքնապաշտպանականը բնազդային, դրանք են բնական երևույթներից, բարձություն, գիշատիչ կենդանիներ, այնպիսի բարերային աղետներ, որոնք կարող են կյանքին և առողջությանը վտանգ սպառնալ։ Իսկ մնացած ավելի տարածվածները կյանքում, աշխարհում դրանք նևրոզիկ վախերն են, որոնք էլի եմ կրկնում, մարդկանց մտածական պրոցեսների ընթացքում սխալ մտածողության արդյունքում առաջացող վախերն են։ Երբեմն վախը մարդու մոտ կարող է առաջանալ առանց երևացող պատճառների, երբեմն էլ այն կարող է դրսևորվել կոնկրետ իրավիճակի ու հանգամանքի առկայությամբ։ Գուցե զարմանալի թվա, բայց կան նաև մարդիկ, ովքեր կարողանում են ոչնչից վախ ստեղծել։ Անընդհատ սպասելով վատ լուրերի ու դժբախտ պատահարների, այդպիսով վնասելով ոչ միայն հուզական աշխարհը, այլ նյութական։ Վախն ինչպես հոգեկան, այնպես էլ ֆիզիկական դրսևորում ունեցող երևույթ է։ Այն կարող է արտահայտվել ինչպես ներքին անհանգստությամբ, այնպես էլ սառը քրտինքով, տարօրինակ դողով, անհանգիստ ու անտրամաբանական շարժու ձևով, բերանի չորության զգացումով, գլխացավով և փորլուծությամբ։ Ես շատ վախկոտ մարդ եմ, ու ինձ համար աշխարհի բոլոր վախենալու բաները կապ չունի, վախենալու ուղղակի մի փոքրիկ էմոցիա, վախ կենդանուց, վախ բարձրությունից, ամեն տեսակի վախերից մի քիչ ես ունեմ։ Լայնորեն տարածված վախի տեսակներից է մենակության վախը, որն իր դրսևորումներում մարդուն կարող է հանգեցնել երկու ծայրահեղ իրավիճակների՝ բոլորից հեռու մնալուն, մեկուսանալուն կամ ամենատհաճ մարդկանց հետ շփվելուն։ Շատ հաճախ երկարատև առանձնացումն ի վերջո մարդու ներսում ձևավորում է աշխարհի համար անպետք լինելու վախը։ Ռուս մեծ բանաստեղծ Սերգեյ Յեսենինը տարապում էր սիֆիլիսով վարակվելու վախով։ Նրա գրչակից ընկերներից մեկը պատմում է, որ եթե Յեսենին իր քթին հայտնաբերեր անգամ մի փոքրիկ վշտիկ, դա կարող էր դառնալ բանաստեղծի տրամադրության անկման և սարսափի պատճառ։ Նմանատիպ տարօրինակ վախով է օժտված նաև հոլիվուդյան կինոաստղ Թոմ Կրուզը, ով ի տարբերություն Յեսենինի սարսափում է ճաղատանալուց և անընդհատ հետևողական է դրա կանխարգելման համար նախատեսված բոլոր միջոցների հանդեպ։ Որքան էլ աշխարհը հիմնված լինի անընդհատ շարժվելու, փոխվելու սկզբունքի վրա, միևնույն է, մեզնից շատերն ունեն սոսկալի վախ իրենց շուրջ կատարվող այդ փոփոխությունների նկատմամբ։ Այսպիսի վախի տեսակը խոչընդոտում է մարդուն մի վիճակից մյուսին անցնելուն։ Փոփոխությունների վախի հետևանք է, օրինակ, սկեսրոջ համար նոր անդամի, հարսի մուտքն իր ընտանիք։ Կան մարդիկ, որոնք վախենում են փոխել տան կահույքը, նույնիսկ այդ կահույքի դասավորվածությունը։ Ոմանք վախենում են փոխել իրենց ապրելատեղը, աշխատանքը, կարգավիճակը, նույնիսկ հագուստն ու արտաքին տեսքը։ Կա վախեր, որը գերակշռում են և ազդում են մարդու ֆսիխիկայի վրա, կա վախեր, որը վտանգ է, որը հետ մարդը կարող է հանգիստ ապրել։ Եթե մարդը կարող է հանգիստ ապրել, նա ապրում է, բայց եթե վախը սկսում է գերակշռել, դա լինում է, օրինակ, անհանգստություն, դա լինում է տրիվոգա, դա լինում է անհանգստություն երեխաների համար, դա լինում է անհանգստություն ապագայի համար, տոյս մարդը իրա մեջ, գլխի մեջ ինչ-որ մի բաներ ենթադրում է, որ չի կատարվել, և կարող է և չկատարվի, բայց մարդը արդեն սկսում է այդ դրա մասին վախենալ։ Ես կարող եմ շատ պարզ եղանակներ ու մեթոդներ ասել, որ մեր հեռուստատուղը կարողանա ցանկացած վախի պայմաններում, անգամ եթե հանդիպել է սարդ, օձ, գիշատիչ, այսինքն սրանք էլ են շատ շատ տարածված վախեր,
cam orina ինչ որ մի էքստրեմալ պայմաններում այսինքն կա ֆիզիոլոգիական վախը հա սկսվում միանգամից արձագանք որպես օրգանիզմի կողմից ինչ պետք է անել առաջինը պետք է հստակ հասկանալ պահի լրջությունը վախից չխուսափել վախի դեմ չպայքարել վախին առերեսվել դա նշանակում է ես գիտեմ որ ես հայտնվեցի ծանր իրավիճակում եւ ես պատրաստ եմ դիմակայել այս առաջին հիմնարար հրահանգ ուղեղին եւ ոգեշնչումը վախի հետ աշխատանքի կարևորագույն սկզբունքն է ուրեմն ես առերեսվեցի այս իրավիճակին Ռուս մեկ այլ գրող Նիկոլայ Գոգոլը վախենում էր ողջ-ողջ թաղվելուց։ Ճիշտ այդպիսի վախով էր տարապում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին նախագահ Ջորջ Վաշինգտոնը։ Ֆոբիաները դրանք անկառավարելի վախի համար, կպչուն ու երկարատև դրսևորումներն են, որոնք ի վերջո ոչ մի տրամաբանական բացատրության ենթարկվել չեն կարող։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ զանազան վախերով ու ֆոբիաներով տարապում է աշխարհի բնակչության մոտավորապես 10%-ը։ Վիճակագրությունը փաստում է նաև, որ այդ հարաբերակցության մեջ կանանց թիվը մի քանի անգամ ավելին է, քան տղամարդկանցը։ Ես վախենում եմ թռչուններից շատ։ Ես շատ եմ մտածել դրա մասին, թե ինչից կարող է առաջանալ այդ վախը։ Սկզբում կարծեցի, որ ես օրինակ կանգնած եմ, իսկ թռչունը օթում է, չէ՞, այսինքն ես իրեն կառավարել չեմ կարող իր շարժումները կամ գործողությունները։ Կարծում եի, որ դրանից է։ Հետո ես նաև վերլուծեցի ու հասկացա, որ ես վախենում եմ անգամ այն թռչուններից, որոնք գետնից օրինակ կարող են ցածկել մի մետր կամ չգիտեմ, ավելի ցածր։ Երբ մարդու մոտ սկսում է առաջանալ վախ, կախված իրավիճակի ծայրահեղ լինելուց, նա ակամա կենտրոնացնում է բոլոր ուժերը սովորականից տարբեր գործողություններ կատարելու կամ ինքնապաշտպանության համար։ Այդպիսի պահերին արյան մեջ ադրենալինի ուժեղ արտանետում է տեղի ունենում, ինչի հետևանքում մկանային հյուսվածքն ավելի սննդարար նյութեր ու թթվածին է ստանում։ Նշաձև մարմինը երբ ակտիվանում է, մեծ քանակությամբ ադրենալին է լցվում արյան մեջ, քանի որ օրգանիզմը նախապատրաստվում է տվյալ իրավիճակի հաղթահարմանը։ Ու ինչպես գիտենք, թե կենթանական աշխարհում, թե մարդկանց մոտ, դա դրսևորվում է երեք կերպ. կամ մարդ պետք է փախչի, կամ պետք է սառչի, կամ սուրտ մերուկ տա, կամ պետք է կռվի այդ տվյալ իրավիճակի հետ։ Ամենահեշտ տարբերակը, որը էներգախնայող է, դա փախուստի տարբերակն է, այդ իսկ պատճառով օրգանիզմը նախապատրաստվում է փախուստի։ Սիրտը սկսում է հաճախակի բաբախել, շունչը սկսում է կտրվել, բերանը սկսում է չորանալ, կոկորդում օտար մարմնի զգացողություն է լինում, որովայնում տհաճ զգացողություններ են լինում։ Վախի առաջացման պատճառները կարող են լինել զանազան ու տարբեր։ Այնինչ մեկի համար շատ սովորական է, մյուսի համար աշխատում է որպես ֆոբիայի առիթ։ Մասնագետների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ վախերի ու ֆոբիաների առաջացման ամենատարածված պատճառները սարդերը, սողունները, բարձունքները, ջուրը, փոթորիկները, շները, կատուներն ու այլ կենդանիներն են։ Բացատրվեն թե ոչ, բոլոր վախերն ունեն իրական, գոյություն ունեցող սկզբնաղբյուրներ։ Եթե մարդը վախենում է բարձրությունից կամ ինքնաթիռից, դա նրա մտապատկերում հենց այնպես չի առաջացել։ Այլ բարձրությունից գահավիժածների հազարավոր պատմությունները, ինքնաթիռների կործանումների հարյուրավոր դեպքերը մարդու գիտակցության մեջ դառնում են հիմք առաջացնելու վախ կոչված երևույթը։ Վտանգի հանդեպ վախի բացակայությունը ցանկացած մարդու օրգանիզմի համար աննորմալ է եւ կարող է սոսկալի իրադարձությունների պատճառ դառնալ կարևոր ազդակ չստանալով։ Այնպես որ շրջապատում եւ սեփական անձի համար ամենահերոս ձևանալու միտք ունենալն այդքան էլ նպատակահարմար չէ, որովհետեւ բացարձակ ոչնչից չվախենալն ինքնին վախենալու է։ Մարդկանց համար տարօրինակ անջում բաց տարածում էս վախերը, այսինքն մարդը դուրս է գալիս փողոց, այսքան վախենա։ Ընդհանրապես ոչ թե վթարից կամ այլ, բայց այլ այդ տարածությունից, աբյոմից, որը մի գուցե նաև որոշակի անորոշության նաև էլի անինքնավստահության վախ, անինքնավստահությունից է կալի։ Ես վախում եմ շատ լավ լինելուց, որովհետև կյանքը միշտ սենց վերվարա չէ գնում, այսինքն երբ ամեն շատ լավա, վախենում ես ընկնելուց, երբ ընկած ես, երազում ես բարձրանալ։ Այդ արդեն երբ որ այդ վախը չկա, դու կամաց-կամաց սկսում ես բարձրանալ։ Երբ որ հասնես մի հատ կետի, այդ կետից արդեն
տեղ չկա գնալու, դու պետք է ինչնես, չէ՞, ինչ որ մի դեպքը, կյանքը այդպեսին է, չի կարա մի գծի վրա գնա, այդ ժամանակ ինձ մոտ պանիկա է սկսվում։ Աշխարհում գոյություն ունեն հարյուրավոր վախերի ու ֆոբիաների տեսակներ, որոնց ցանկում քիչ չեն տարօրինակ ու մտքից վեր վախերը։ Օրինակ, մարդիկ կան, որոնք վախենում են բաց տարածությունից, բազմամարդությունից, առևտրի մեծ կենտրոններից եւ դրան հակառակ կան մարդիկ, ովքեր սարսափում են փակ տարածքներից, քիչ մարդկանցից կամ մենությունից։ Վախեր կան հազար ու մի երևույթների նկատմամբ։ Օրինակ, մթության, ատամնաբույժերի, բարձրության, գույների ու հոտերի։ Կան ֆոբիաներ գրքերից ու գրադարաններից։ Բազմաթիվ մարդիկ վախենում են 666 ոմանք էլ 13 թվերից։ Տարօրինակ վախերի մեջ կարելի է առանձնացնել կատիսոֆոբիան, նստելու վախը, որի պատճառներից մեկը կարող է լինել փոքր տարիքում մարդու հետույքին հասցված, այսպես կոչված դաստիարակչական հարվածը։ Վախից երեխան շան հաչոցից կամ մայրը դասը չի սովորել, տունա վերադարձեմ մայրը, երեխան վախից մտել է անկողնու վերմակի տակ, ասելա շուտ արա դուրս արի, թե չէ գիտես ինչ կանեմ, թեկուզ այդ մի բառը երեխայի մոտ վախի զգացողությունը առաջացել, ետ տվել հետագա հիվանդությունների ընթացքը, կարող է առաջանալ սրտի տագնապ, կամ վեճերը, վախը, նույն բաներն են, երբ որ ընտանիքում սկսում են ամուսիններով իրար հետ վիճվել, երեխան անկախ իրանց այդ պահին ամուսինները չեն մտածում, ինչ հետևանքներ կարող է ունենալ երեխաների հետ, այդ վախը, որ կարող է հանկարծ մի արասե ոստիկանել այդ ժամանակը, երեխան արդեն դառնում է ինքնամփոփ եւ նույնիսկ կարող է հետագայում տնից դուրս չգա։ Ոմանց համար հայելին հարդարման ամենաանհրաժեշտ պարագաներից մեկն է, իսկ ոմանց համար վախի ու սարսափի պատճառ։ Շատ-շատերն ունեն վախ, որ հայելիների միջոցով կարող են իրենց կամքին հակառակ կապ հաստատել հանգուցյալ հարազատների հետ։ Սնահավատության տարպարունակող վախի այս տեսակը կոչվում է էսոտրոֆոբիա։ Ես երկար տարիներ իմ 7-10 տարիների ժամանակ զբաղվել եմ ակուլտիզմով եւ էզոտերիկայով, շատ երկար։ Անգամ Մոսկվայում, որ ապրում էի, սովորում էի գլոբալ դպրոցում ու շատ խորացել է էզոտերիկայի մեջ, շատ, այնքան շատ խորն էի գնացել, որ մի անգամ զգացի ինձ վրա մի հատ երևույթ, ես տանը նստած գիրք էի ուսուցում այդ թեմայով, Շտայները գրքերից, և դա գարուն էր, բացվեցին բոլոր տան պատուհանները, որտեղ ոչ քամի կար, ոչ մի բան չկար, այնպես քամի մտավ տուն, փոթորիկ մի հատ, բացվեցին բոլոր այդ սենյակի, ես չեմ պատմում այդ դեպքի մասին, բայց տարիներ անցել արդեն կարող եմ ավելի հանգիստ պատմել, բացվեցին պատուհանները և մի հատ փոթորիկ, մի հատ քամի մտավ, ու ես առաջի անգամ կյանքում զգացի վախի խորությունը, ես վախեցա, շատ ուժեղ, ամբողջ մարմնով փշաքաղվեցի, ես զգացի այս ողնաշարիս վրա մի հատ տաքություն, ես գիրքը փակեցի և ասեցի այսուհետ վերջ, ես չի պիտի զբաղվեմ սրանով, այլևս։ Վախը կարող է առաջացնել ոչ միայն հոգեկան, այլ նաև ֆիզիկական խնդիրներ, որոնցից են շաքարային դիաբետը, սուր նևրոզը, խուճապային ընդհուպ հոգեկան խանգարումները։ Մենք ունենք բազմաթիվ հիվանդություններ, որի հիմքը էմոցիոնալ ապրումներն են, վախն է, տագնապն է, ծանր կորուստներն են, դրանց մեջ մտնում են, մենք անվանում ենք դրան Չիկագոյան 7-նյակ, սրա մեջ մտնում են սրտի իշեմիկ հիվանդությունը, զարկերակային հիպերտենզիան, շաքարային դիաբետը, նեյրոդերմիտները, գրգռված աղու, գրգռված միզապարկի համախտանիշները եւ բազում այլ հիվանդություններ, որոնք որ բոլորին շատ հայտնի են, որոնք բուժվում են տարբեր թերապևտիկ մասնագիտություն ունեցող բժիշկների մոտ, բայց իրականում հիմքում ընկած է հենց ստրեսը։ Վախի ազդեցության տակ մարդը կարող է եւ ինչ որ հոգեկան հիվանդություններ ձեռք բերել, փաստորեն այդ վախից կա չգիտեմ, հազար ու մի բան կարող է առաջանալ, ուղղակի իմանանք, որ այդ վախը կարելի է հաղթարել մտքի գիտակցության և կամքի այդ երյակի համատեղ գործունեությամբ, եթե մարդը գիտակցում է, որ ինքը այս մարմինը չի մենակ, էլի, որովհետև մտքի ուժը մարմնի վրա, մարմնի նյութի վրա ազդեցություն կարող է ունենալ մտքի ուժը, եթե մարդը գիտակցում է դա, եթե գիտի, որ այդ ձևի կարելի ազդել, կարելի է նաև հիվանդություններ բուժել մտքի ուժով։ Մարդու վախերը սկսվում են գրեթե ծննդյան օրից, աղմուկից ու բարձր ձայներից, հարազատ կերպարների, հատկապես մայրիկի բացակայությունից,
Հարաճին քայլերի ժամանակ անպաշտպանության զգացումից, երազներից, անծանոթ մարդկանցից, ընտանեկան խնդիրներից, վեճերից, բռնություններից, սեփական պարտություններից եւ ելի շատ ու շատ հանգամանքներից։ Օրինակ դերասանուհի Քրիստիեն Ստյուարդը 7 տարեկանում ընկել է ձիուց, ձեռք բերելով հիպոֆոբիա, վախ ձիերի նկատմամբ։ Իսկ ամերիկացի մեկ այլ դերասանուհի Վայնոնա Ռայդերը մինչ օրս սարսափում է ջրից, որովհետև պատանի տարիքում փրկվել է խորտակումից։ Ես հիշում եմ, որ փոքր ժամանակ, ավելի գիտակից տարինով, շատ փոքր մանկության մասին չեմ խոսում, ես վախենում էի իմ երազներից։ Ինչ-որ տարօրինակ երազներ էի տեսնում և այդ երազները ինձ հանգիստ չէին տալիս, ես չէի կարողանում հանգիստ քնել։ Ու պատմում եմ իմ տան անդամներին, նրանք փորձում են վելուծել, տատս հիշում եմ, որ ինչ-որ այսպես հետաքրքիր ժողովրդական վելուծության էր արժանացնում իմ երազ և ասում էր, այսպիսի բան կլինի, այնպիսի բան կլինի, ու ինչն էր հետաքրքիր, որ իմ տեսած բոլոր երազները իրականություն էին դառնում, այսինքն այն ամենը, ինչը որ երազներում ես տեսնում էի, այդ օրը կամ մի քանի օր հետո դրանք դառնում են իրականություն։ Մանկական վախերը կարող են առաջանալ մեծահասակների միջոցով փոխանցված տեղեկություններից կամ նրանց վառ ու անսահմանափակ երևակայությունից։ Կան տարիքի հետ առաջ եկող մտավախություններ, որոնք յուրաքանչյուր երեխայի կողմից ընկալվում և դրսևորվում են յուրովի, հաճախ փոխակերպվելով վախի զգացումով կամ ֆոբիայով։ Ուղեղի ձևավորմանը զուգընթաց այդ վախերը կամ անհետանում են, հաղթահարվելով անձի գիտակցության արձագանքից, կամ խորանում են, եթե դրա համար կան բարենպաստ պայմաններ։ Փոքր շան հաչոցից կարող է ահավոր վախենալ, չէ՞, պետք է երեխային ասել, «Վայ բալիկ ջան, գիտես, ինքը երգում է, կենթաններն էլ այդպես են երգում, ինքը երգում է», արդեն երեխայի մեջ մտնում է, գլխուղեղի մեջ է մտնում, որ շները այդպես են երգում, երկրորդ անգամ այդ հաչոցը լսելու, նույնիսկ չի է լսելու, իսկ որ հանկարծ իրան չզգուշացնեն, երկրորդ հաչոցից կարող է արդեն հիվանդություն ձեռք բերել, որ նորից ես հանդիպեցի այդ շան հաճոցին, էլի, դա լինի դեռահաս տարիքի, դա լինի 10 տարեկան, լինի 5 տարեկան, լինի 3 տարեկան։ Ծնողների և երեխաների միջև ցանկալի խաղաղ հարաբերությունների բացակայությունը կարող է ծնել զանազան վախեր։ Վատ ազդեցություն կարող են ունենալ նաև հոգատարության քողի տակ երեխայի վրա, որպես բեր դրվող ծնողի վախերը, նրանց ուղված կնկնես, գլուխդ կհարվածես, ոտքդ կկոտրես, կնկնես մեքենայի տակ, զգույշ եղիր, խնդրում եմ, և այլ նմանատիպ արտահայտությունների միջոցով, որոնք երեխաների ենթագիտակցության մեջ ամբարվում են որպես վախեր, և ամենաչնչի նպաստավոր հանգամանքներում գտնում իրենց ժայթքելու կերպը։ Շատ վտանգավոր են նաև ընտանիքում տիրող աղմուկը, բղավոցները, վեճերը, որոնց հետևանքն անպայմանորեն դրոշմվում է երեխաների վրա վախի ու սարսափի տեսքով։ Այնպես որ եթե չեք կամենում, որ ձեր երեխաները վախ հասակից ձեռք բերեն զանազան վախեր ու ֆոբիաներ, ապա պետք է փորձեք խոսել նրանց հետ, բացատրել վախի անհետեթությունը։ Օգտակար թերապիաներից են պարը, երաժշտությամբ զբաղվելը, նաև սեփական վախերը նկարելն ու այդ պատկերները ծնողների օգնությամբ դեն նետելը։ Երաժշտության դերը, իմ կարծիքով, ընդհանրապես մեծ է, որովհետև այս հարցի հաղթահարման համար, վախերի հաղթահարման, որովհետև երբ որ մենք զբաղվում ենք երաժշտությունով, ստեղծում ենք, գրում ենք, նվագում ենք, մեր էմոցիոնալ ինտելեկտն է նաև զարգանում, մենք կարողանում ենք լավ ճանաչել մեզ, մեր զգացածը, մեր հույզերը, կարողանում ենք ըմբռնել դիմացինին և ստեղ արդեն ավելի քիչ տեղ է մնում անհիմն ինչ-որ հոգեվիճակների համար։ Աշխարհում գոյություն ունեն տարբեր ու տարօրինակ ֆոբիաներ։ Օրինակ, կան մարդիկ, ովքեր սարսափում են միկրոբներից։ Այդպիսի մարդիկ կոչվում են միզոֆոբներ։ Նման ֆոբիաներով են օժտված Ջուլիա Ռոբերտսը և Մադոննան, որոնք իրենց աշխատանքային պայմանագրերում կարևորում են կահույքի և սպասքի հատուկ մանրիազերծումը։ Տարօրինակ է, սակայն դերասան Ջոնի Դեփը վախենում է ծաղրածուններից և երբեք իր կյանքում չի հաճախել կրկես։ Ումա Տուրմանը վախենում է փակ տարածություններից, իսկ Շարլիզ Թերոնը տարապում է աերոֆոբիայով։ Նրա համար յուրաքանչյուր թռիչք դառնում է մի մեծ փորձություն։ Ֆոբիաները շատ են ու բազմազան։ Կա ֆոբիա մրջյունների հանդեպ, որ կոչվում է միրմեկոֆոբիա, անձրևի ու անձրևի հոտի նկատմամբ վախը։ Տարօրինակ, բայց շատ տարածված ֆոբիաներից է տերնոֆոբիա, այն սեղանին մոտ դրված պանիրը տեսնելու վախն է։ Տարածված ու տարօրինակ ֆոբիաներից է տիկնիկների նկատմամբ մարդկանց ունեցած վախը, որ կոչվում է պեդիոֆոբիա։
Այս ֆոբիայով տարապող մարդիկ վախենում են ոչ միայն տիկնիկներից, այլ նաև մանեկեններից ու ռոբոտներից։ Հոգեվերլուծաբան Զիգմունդ Ֆրոյդը վստահ էր, որ վախն առաջանում է այն պատճառով, որ վախ ունեցող մարդուն թվում է, թե տիկնիկը կարող է կենթանանալ։ Այս մարդկանց կողքին կան նաև իսկական, աստվածատուր տիկնիկներից, երեխաներից վախեցողներ։ Երգչուհի Արիանա Գրանդեն անընդհատ վախ ունի բեմում կորցնել սեփական ձայնը։ Իսկ հանճարեղ նկարիչ Սալվադոր Դալին սարսափում էր ծղրիտներից, ինչի պատճառով նա իրեն զրկում էր պատշգամբում սուրճ վայելելու հաճույքից։ Դերասանուհի Մեգան Ֆոքսը տանել չի կարողանում թղթերի հետ շփումը, ուստի նա միշտ իր կինոսցենարները խնդրում է իրեն ուղարկեն լամինացված տարբերակով։ Իսկ այ խորթային միության երկաթե առաջնորդ Իոսիֆ Ստալինը տարապում էր այն մտքից, որ իրեն կարող են թունավորել։ Այս տիպի ֆոբիան կոչվում է տոքսիկոֆոբիա։ Եթե ուզում եք պայքարել սեփական ֆոբիաների դեմ, ապա քնեք օրվա մեջ գոնե 6-ից 8 ժամ։ Վախի թիվ 1 թշնամին լավ քնի ու հանգստի ապահովումն է։ Անհանգստություններն ու վախերը գլուխ են բարձրացնում հիմնականում գիշերը։ Այնպես որ քնելն իսկական բնական թերապիա է վախերը դեռ չսկսված կանխելու համար։ Գոյություն ունի նաև վախ վայրի կենդանիներից եւ բույսերից։ Այս տեսակի ֆոբիայով տարապում են հիմնականում քաղաքաբնակները, որոնք քիչ են շփվում վայրի, բնության եւ կենդանիների հետ։ Այն շատ հաճախ մարդկանց մոտ լուրջ հիվանդությունների պատճառ է դառնում։ Կան նաև վախի այլ տեսակներ. Թռչուններից, հավերից, մեղուներից, թիթեռներից, խավարասերներից և զանազան այլ միջատներից։ Ամերիկյան հայտնի երգիչ, երաժշտական պրոդյուսեր Ջասթին Թիմբերլեյքը վախենում է սարդերից, իսկ երգչուհի Թեյլոր Սվիֆթը, երբեք հանդիպած չլինելով ծովոզնիների, միևնույն է, սարսափում է այդ անունը լսելիս։ Անգամ հայտնի շոուներից մեկի ժամանակ, երբ հաղորդավարը ցուցադրում է ծովոզնու նկար, Սվիֆթը սկսում է դողալ հենց եթերի ժամանակ, խնդրելով հեռացնել լուսանկարը։ Իմիջիալից շատ հազվագյուտ նաև վախը դա անորոշությունից է լինում, այսինքն չգիտես ինչ է սպասվում, դրա համար էլ ես վախենում, բայց ավելի մեծ մասը վախերի իհարկե դասակարգվում է որպես հետևանքների իմացության հետ կապված էմոցիաներ, զգացմունքներ։ Ցանկացած մարդ վախի առաջացման ժամանակ բնական արձագանքի ռեակցիայով արձակում է ֆերոմոն կոչվող քիմիական նյութ։ Այն դրսևորվում է հիմնականում հոտի տեսքով, կատարում է ազդանշանի գործառույթ, նախատեսված մարդու օրգանիզմը վերահաս վտանգից պաշտպանելու։ Եթե ուզում ես քո վախը հաղթարես, պետքա դիպչես այն առարկային կամ այն ամեն ինչին, ինչից որ դու վախենում ես։ Օրինակ, եթե դու շնից վախենում ես, պետքա մի անգամ գոնե դիպչես շանը, այ երբ որ դու դիպչում ես վախի գործոնին, քո մեջ հաղթահարվում է ամբողջ այդ վախի, այդ ամեն ինչը, ու դու էլ չես վախենում։ Մարդիկ ոչ միայն վախենում են կենդանիներից եւ բնական երևույթներից, այլև սեփական հարաբերություններից։ Զավակները երբեմն ունենում են անբնական վախ ծնողների նկատմամբ։ Ծնողներն իրենց հերթին վախենում են երեխաների ճակատագրից։ Կանեք վախենում են կորցնել իրենց ամուսիններին, իսկ ամուսիններն են իրենց հերթին վախենում են դավաճանված լինելուց։ Երբեմն այս երևույթները հասնում են անկառավարելի փուլի։ Օրինակ, հանճարեղ գրող Օնորե դե Բալզակը վախենում էր ամուսնանալուց։ Նա նույնիսկ հիվանդանում է այդ վախից եւ հենց այդպես էլ գրում է իր սիրած էակին. Ես ավելի շուտ գերեզմանոց կգնամ, քան քեզ հետ եկեղեցու խորան ամուսնանալու։ Թեպետ, ի վերջո Բալզակն ամուսնանում է, սակայն պսակադրությունից մի քանի ամիս անց մահանում։ Վախի տեսակների մեջ հայտնի է վստահության վախ կոչվող երևույթը, որը հատկապես արտահայտվում է հակառակ սեռի հետ հարաբերությունների կամ սիրահարությունների պարագայում։ Հարաբերությունների մարկա վախերից կարելի առանձնացնել նաև փենթերոֆոբիան, սոքանջների հանդեպ տարածվող վախը, որով տարապում են ամուսնացած տղամարդկանց զգալի տոկոսը։ Այս թեմայից պակաս չեն մնում նաև սկեսուրները։ Պարզվում է, կա նաև սկեսուրների նկատմամբ ֆոբիա, որը կոչվում է պենտերաֆոբիա։ Առաջին հայացքից զվարճալի թվացող վախի այս տեսակները փաստացի խեղաթյուրում են ընտանեկան մթնոլորտը և բազմաթիվ դեպքերում դառնում ամուսնալուծությունների պատճառ։ Կատեգորիա մարդիկ կան, որը չգիտեն, ինչ է նշանակում վախ։ Դա շատ զարգացած հոգևոր մարդկանց կատեգորիա է։ Դա կարող է լինել մարդիկ, որոնք հոգով շատ մոտիկ են Աստծո։ Դա կարող է լինել յոգեր։ Դա կարող է լինել մարդիկ, որ էզոտերիկայով գնացել են շատ բարձր աստիճանների։ Իրանք ինչ-որ մի բան գիտեն, դա երևի Աստծո սեր նաև իրանց հանդեպ դեպի Աստված, որը հանում է վախը իրանց ուղակի էությունից։ Իրանք չգիտեն ինչ է վախը,
եւ ապրում են վերջանիկ։ Գոյություն ունեցող տարօրինակ ֆոբիաներից են պոգոնոֆոբիան, մորուքների նկատմամբ վախը, էկոֆոբիան, մենակ մնալու վախը, որի հիմնական պատճառները մանկության տարիներին ծնողներից մեկին լքված լինելու փաստն է, գեֆիրֆոբիա, կամուրջներն անցնելու վախը եւ էլի շատ ու շատ զարմանալի ու յուրօրինակ վախեր։ Եթե մարդը վախենում է մենակ մնալ, ինքը անպայման մենակել մնալու է, որովհետև վախը միշտ ուշեղացնում է այն էներգիան, ինչի դեմ ուղղված է ձեր վախը։ Իսկ դուք տալիս եք այդ վախին, ինքը վախը էներգիա, ուշ, հզորություն, հաճախականություններով սնուցում եք այդ էներգիան, եւ ինչքան դուք շատ վախենաք որևէ հոգեբանական խնդրից, այդքան այդ խնդիրը ավելի է շատանալու ձեր կյանքում։ Շատ տարածված երևույթ է աներևույթ հոգիների հանդեպ գոյություն ունեցող վախը։ Հենց այս վախի պարագայում է, որ շատերը ստանում են հոգեկան լուրջ շեղումներ ու խանգարումներ, որովհետև այստեղ գործ ունենք հոգևոր ոլորտի հետ, ինչն անտեղյակ, անպատրաստ մարդու համար կարող է դառնալ կործանարար եւ շատ վտանգավոր։ Շրջիկ հոգիների, ուրվականների, սատանայի նկատմամբ վախը կոչվում է ֆազմոֆոբիա։ Այս վախով տարապող մարդկանց համար բավական է լսել գերբնական պատմություններ կամ տեքստեր, կախարդ, արնախում, ուրվական, հոգիներ բարերի հիշատակմամբ, և նրանք կարող են կորցնել իրականության հետ իրենց կապը։ Նմանատիպ ֆոբիայի առաջացման պատճառներից են նաև այս թեմատիկայով գրականությունը, ֆիլմերը կամ հեռուստահաղորդումները։ Հոգիների հետ կապված ես միշտ, երբ որ փոքր էի, մինչև հիմա էլ, միշտ մտածում եմ, եթե ես տանը մենակ եմ, ես մենակ չեմ, ինչ որ մեկը իմ կողքին կամ իմ հետևում կա, ու նույնիսկ ես ամենաշոկ եղանակին, երբ որ պարկում եմ քնելու, իմ ոտքերը չեմ կարող բաց թողնել, եթե նույնիսկ շոկից խեղդվում եմ, իմ ոտնաթաթերը պետք է լինեն վերմակի տակ, որովհետև ես վստահ եմ, որ ինչ որ մեկը իմ ոտքը կբռնի, ես չգիտեմ, դա մանկական ինչ որ տարածված միֆ է, թե իրոք նման բան կա, չեմ կարող ասել։ Ոմանք դեռ վաղ տարիքից ունենում են աներևույթ հոգիների հանդեպ տարատեսակ վախեր։ Շատ դեպքերում դեռահասության փուլին զուգընթաց դրանք մարում են եւ ի վերջո անհետանում։ Որոշ դեպքերում ընդհակառակը ծայրահեղանում եւ դառնում քրոնիկ։ Այս տեսակի վախերի ժամանակ ամենաչնչին ձայնը, ստվերը, մթությունը, լռությունը, միայնակ լինելը կարող են դառնալ մեծ սարսափի աղբյուր։ Հոգիներից վախը ժամանակին համարվում է հոգեբուժական բանին առնչվող, բայց քանի որ այնքան ֆիլմեր եւ բաներ են նկարվել, որ անգամ առօրյայում շատ հաճախ առնչվում են, դա արդեն համարվում է սահմանային վիճակ, ոչ հոգեբուժական խնդիր։ Այսինքն որ հոգեբուժական վախերը դրանք աննորմալ երևույթներից վախերն են, հոգեբանական վախերը դրանք նորմալ երևույթներից վախերն են։ Իմ հոգիները բնականաբար, այսպես ասած, սենց ոչ այն կողմ են, ոչ այն կողմ։ Եթե զուտ մասնագիտական տեսանկյունից նայենք, ոչ իրատեսական վախերը, դրանք ավելի շատ հոգեբուժական պրոֆիլներ են։ Բոլորս գիտենք, որ մահն անխուսափելի երևույթ է, բայց այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր վախենում են մահից կամ հարազատների կորստից, երբեմն հենց վախն է դառնում շատերի մահվան պատճառը։ Երկնային կյանքի հանդեպ հավատով լցված մարդիկ ավելի հանգիստ են վերաբերվում մահին, քան հոգիների անմահության հնարավոր լինելը հերքողները։ Մահվան հանդեպ վախը սկիզբ է առել վաղնջական ժամանակներից, այն պահից, թերևս երբ մահացել է աշխարհի առաջին մարդը։ Եվ ինչպես հնարավոր է վախենալ մահից, այնպես էլ վախը կարող է հանգեցնել մարդուն նախ հոգևոր, ապա ֆիզիկական մահվան։ Վախի ժամանակ արտադրվող ադրենալինի մեծ չափաբաժինը կարող է վնասել սրտին եւ այնտեղ առաջացնել կալցիումի ալիքներ։ Սրտի բջիջներում կալցիումի առկայության հետևանքում մկաններն ուժգին կարող են կծկվել եւ չեն հանգստանա այնքան ժամանակ, մինչեւ ադրենալինը դադարի։ Սա կարող է դառնալ սրտի արիթմիայի պատճառ, ինչն էլ իր հերթին կարող է առաջացնել արյան ճնշման այնպիսի անկում, որի պարագայում ուղեղը կդադարեցնի արյան հոսքն ու կկորչի գիտակցությունը։ Ես շատ ավելի մոտեցա ավծուն եւ հավատքս ինձ ստիպեց, որ ես կարողանամ հաղթարել վախերը, բոլոր վախերը իմ ներսում։ Ու հավատացած եղեք, որ երբ որ մոտենում ես հավատքով ավծուն, դու արդեն ամեն ինչի վրայով ես անցնում շատ հեշտ եւ հաղթարվում են քո ներսի վախերը, որտեղ դու հասկանում ես, որ կա մի հատ երկնային ուժ, որը քեզ չի թույլ տալիս, որ դու մրսես, դողաս, վախենաս, ընկճվես, թուլանաս։ Վախը հաղթահարելու ամենաիսկական ճանապարհը այդ վախի մասին իմանալն է, նրա բոլոր դրսևորումները հասկանալը, պատճառները փնտրելն ու գտնելը։ Այս նվաճմանը կարելի է հասնել ինչպես հոգեբանորեն, այնպես էլ ֆիզիկապես, հատուկ վարժանքների օգնությամբ։
վախի վերաբերյալ տեղեկությունը կօգնի կանխարգելել ու վերահսկել այն, փրկելով սեփական առողջությունը։ Վախն այնպիսի երևույթ է, որի հետևից չպետք է գնալ։ Այն կարող է մարդուն հասցնել մինչև անդունդը։ Յուրաքանչյուր անհաջողության հիմքում ընկած է չերևացող կամ երևացող վախը։ Համարցակ եղեք, կանգնեք դեմ դիմաց սեփական վախերին, որպեսզի արմատախիլանեք դրանց պատճառները։ Ես էլ իմ կողմից առաջարկում եմ վախը հաղթահարելու կատարյալ միջոցը՝ սերը, քանի որ ճշմարիտ սիրո մեջ բացակայում է վախը։ Կհանդիպենք։ Հագուստը դրամադրել է Love Republic Armenia խանութ սրահը։